Բարի երեկո, օր ծրագրի հիմնական թողարկման գլխավոր թեմաներն են. Հայ-ադրբեջանական սահմանին իրավիճակը մնում է անփոփոխ, չհանգուցյալ ուծված, 3-երեկոյան կրկին կրակոցներ են հնչել, այսօր հարաբերական հանգիստ է. Միջազգային հարթակներից չեն դադարում հանդարտության կոչերը Մոսկվայից, ընդգծում են ռուսական ներկայության կարևորությունը Վաշինգտոնից հորդորում ակտիվացնել Մինսկի խումբը. Պարզաբանումներ մեկ տարի անց ազգային ժողովի նիստերի դահլիճում կայացել է Սամբել Բաբայանի հանդիպումը քաղաքական և հասարակական հատվածի ներկայացուցիչների հետ։ Գնահատականների հետ Բաբայանը նաև լուծումներ է առաջարկել։ Արցախում կիսանախագահական կարգի վերականգնումը առաջարկներից մեկն է։ Պատերազմից մեկ տարի անց մուշկապատում արվածն են գնահատում և անելիքները որոշում։ Հայաստանի Հանրապետության արևելյան սահմանագոտում այսօր ժամը 14-ի դրությամբ էական միջադեպեր չեն գրանցվել։ Օպերատիվ իրավիճակը վերահսկում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կողմից, այս մասին հայտնում է Հայկական միասնական տեղեկատվական կենտրոնը։ Ավելի վաղ պաշտպանության նախարարությունը տեղեկացրել էր, որ երեկոյան ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները անկանոն կրակ են բացել Տավուշի մարզի հայ-ադրբեջանական սահմանի որոշ ուղղություններով։ Պատասխանատվորություններով հակառակորդի կրակը լրացվել է։ Այսօր ժամը 10-ի դրությամբ իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին հարաբերականորեն կայուն է, այս մասին հայտնում են Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունից։ Ինչպես արդեն տեղեկացրել էինք նոյեմբերի 17-ին Ռուսաստանի Դաշնության հարավային ռազմական օկրուգի հրամանատարի տեղակալ գեներալ լեյտենանտ Ռուստամ Մուրադովի միջնորդությամբ հատուկ չվերթով Բաքվից Երևան էր տեղափոխվել նոյեմբերի 16-ի ադրբեջանական սադրանքի հետևանքով ծավալված մարտերի մասնակից Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զինծառայողի մարմին։ Պարզվել է զինծառայողի ինքնությունը 1990 թվականին ծնված ավագ լեյտենանտ Տարոն Ջիվանի Սահակյան։ Մարտերի արդյունքում անհետ կորած զինծառայողների հայտնաբերման, ինչպես նաև գերեվարվածների վերադարձի շուրջ աշխատանքները շարունակվում են։ Երեկ Ռուսաստանի Դաշնության հարավային ռազմական օկրուգի հրամանատարի տեղակալ գեներալ լեյտենանտ Ռուստամ Մուրադովին ընդունել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Հանդիպման ընթացքում նախարարը ներկայացրել է նախորդ օրը ծավալված մարտերի մանրամասները, ինչպես նաև տվյալներ հաղորդել գերեվարված հայ զինծառայողների վերաբերյալ։ Պայմանավորվածություն է ձեռբերվել շարունակել ինտենսիվ աշխատանքները, ինչպես գերեվարված զինծառայողների վերադարձի, այնպես էլ մարտի արդյունքում անհետ կորած զինծառայողների հայտնաբերման ուղղությամբ։ Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարությունը նոյեմբերի 17-ին Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանների դելմիտացիայի և դեմարկացիայի նախապատրաստական փուլի վերաբերյալ հանդես է եկել առաջարկություններով։ Հայաստանի Հանրապետության կառավարության նիստի մեկնարկին այս մասին հայտնել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նա ընդգծել է, որ առաջարկները ընդունելի են հայկական կողմի համար։ Երեկ ազգային ժողովի հարցուպատասխանի ժամանակ ես հայտարարեցի, որ 2021 թվականի մայիսից ի վեր Հայաստանի և Ադրբեջանի սահմանների միջև դեմարկացիա և դելիմիտացիա իրականացնելու վերաբերյալ 3 առաջարկ է հնչել Ռուսաստանի Դաշնության կողմից, և 3-ն էլ ըստ էության մեզ համար ընդունելի են եղել և շարունակում են ընդունելի մնալ։ Երեկ իմ հայտարարություններից հետո Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարությունը դեմարկացիայի և դելիմիտացիայի նախապատրաստական փուլի վերաբերյալ հանդես է եկել առաջարկություններով, և ես ուզում եմ վերահաստատել, որ այդ առաջարկությունները մեզ համար ընդունելի են։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը այսօր հեռախոսազրույց է ունեցել ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասի հետ։ Քննարկել են Հայաստանի Հանրապետության արևելյան սահմանագոտում ՀԱՊԿ մեխանիզմերի ու գործիքակազմի շրջանակներում հնարավոր քայլերը։ Միրզոյանն ընդգծել է, որ Ադրբեջանը հերթական ագրեսիան է ձեռնարկել Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Նա հավելել է, որ նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության ստորագրումից ի վեր Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը իր սադրիչ գործողություններով խաթարում է տարածաշրջանում անվտանգությունն ու կայունությունը և իրավիճակի դեսկալացիային ուղղված Հայաստանի ջանքերը։
Ia că gorțov nahaga Șvede iar Takin gorțării nahararar An Linden, vocciunele Hastan e Azerbejdjani Micev, Rusa Kanka o mimiș nortuțiam hastatvați la datara. Ais masina grarume catarel Twitterianir Egium. Hoseții Hastan iar Takin gorțării nahararar Ararat Mirzoian, iet vocciunății Hastan e Azerbejdjani Micev, Rusa Stan miș nortuțiam hastatvați la datara, e de escalația i cociareții. Hurapes Savumem, Zoheri Amar, vera statumem im ajacțiun, iehak miski hambi, hamanahagahneri, uiman. Անձնական ներկայացուցչի շարունակական գործընթացին գրել է Լինդեն։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը ԵԱԿ գործող նախագահ Շվեդիայի արտաքին գործերի նախարար Ան Լինդեի հետ վաղը Մոսկվայում կայանալի հանդիպմանը կքննարկի կազմակերպության աջակցության հարցը Ղարաբաղում տիրող իրավիճակի կարգավորման ագրումը 10 գործակալությունը։ Նախատեսվում է անդրադառնալ ԵԱԿ աջակցությանը Լեռնային Ղարաբաղում եւ Մերձդնեստրում հակամարտությունների կարգավորման գործում, ինչպես նաեւ Անդրկովկասում կայունության եւ անվտանգության հարցով Ժնևյան քննարկումներին կազմակերպության միջնորդության հարցին։ Նախատեսվում է քննարկել կազմակերպության հնարավոր դերը կենտրոնական Ասիայի երկրներին աջակցելու հարցում, ասվում է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության հաղորդագրության մեջ։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության համատեքստում շատ խնդիրներ մնում են չկարգավորված, սակայն ռազմական լուծում լինել չի կարող։ Այս մասին ԵԱՀԿ մշտական խորհրդի նիստին ասել է ԵԱՀԿ-ի Միացյալ Նահանգների մշտական ներկայացուցչության գործերի հավատարմատար Քորտնի Օստրիանը։ Միացյալ Նահանգները հանձնարարել է աշխատել կողմերի հետ գտնելու տևական ու խաղակարգավորում հիմնված մասնակից պետությունների կողմից ճանաչված սկզբունքների վրա, որոնք են ուժի կամ ուժի սպառնալիքի չկիրառումը, տարածքային ամբողջականությունը, ժողովուրդների հավասար իրավունքներն ու ինքնորոշումը, ինչպես նշվում է Հելսինկյան եզրափակիչ ակտում։ Եզրափակել է խոսքը Քորտնի Օստրիանը։ Այսօր ազգային ժողովի նիստերի դահլիճում կայացել է Սամվել Բաբայանի հանդիպումը հանրապետության քաղաքական և հասարակական հատվածների ներկայացուցիչների հետ։ Բաբայանը ներկայացրել է հայկական երկու հանրապետություններում և նրանց շուրջ ստեղծված իրավիճակի արդիվ իր գնահատականները, առկա մարտահրավերները հաղթահարելու իր տարբերակները։ Մի քանի ժամ տևած հանդիպումից մի քանի դրվագ է առանձնացրել Նարեկ Սահակյանը։ Անվտանգության խորհրդի նախկին քարտուղար միասնական հայրենիք կուսակցության առաջնորդ Սամվել Բաբայանը Հայաստանի եւ Արցախի անվտանգության եւ Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության լուծման իր ռազմավարությունն ունի։ Համոզված է, որ դրա իրագործմամբ երկիրը կհանի ստեղծված իրավիճակից։ Ուզում ենք հստակ ծրագիր իրականացնենք։ Քննարկենք, քննարկված լինի հասարակության լանշերտեր, մասնակցություն ունենան, հասկանան ժողովուրդը, հասկանա ուր է գնում, ինչ խնդիր է լուծում։ Ոնց է լուծում այդ խնդիրները։ Բաբայանն Արցախում սահմանադրական փոփոխությունների կարիք է տեսնում, ըստ որի երկիրը պետք է վերադառնա կիսանախագահական կառավարման մոդելին, որտեղ ռազմական ու տնտեսական ոլորտները կլինեն վարչապետի կառավարման տիրույթում։ Կիսանախագահական երկիր կառուցել, ոնց է եղել։ Վարչապետի վրա է դնել այդ ամբողջը, բացի դրանից, եթե հիշում եք, Ռուսաստանում հետևյալ կար վարչապետը, նախագահ նշանակում է վարչապետ, Պարլամենտը հաստատում է, պարլամենտից նախագահան ազատում է վարչապետին, պարլամենտը պիտի հաստատի, որ դառնա ազատված։ Սամվել Բաբայանի խոսքով մեր անվտանգության մասին ոչ ոք մեր փոխարեն չի մտածելու, ասում է բանակաշինության ռազմական բալանսի եւ զինված ուժերու մարկախնդիրների մասին մի քանի անգամ տեղեկացրել է Հայաստանի եւ Արցախի իշխանություններին, բայց իրեն չեն լսել։ Այս պարտությունը վաղուց է գալիս, 13 թվին ես նամակ եմ գրել, որ ժողովուրդ, Ադրբեջանը զինվում է, գնում է գործարաններ կառուցում, զենք առնում նոր, ստեղծում է բանակ եւ այլ եւ այլ, կանգ առեք, մի հատ նստենք, քննարկենք, ինչ ճանապարհ ենք ընտրում, չենք կարել։ Անդրադառնալով 44 օրյա պատերազմի հետևանքներին պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանը հայտարարել է, եղել է խորհրդատուի կարգավիճակում։ Սիմվոլիշ քարտեզի վրա ցույց եմ տվել, ոնց կարելի է այդ տարածքը ազատագրել և փակել։ Կամանդուշի Արմին ինքը որոշել է իր զորքերը ոնց է տեղաբաշխում։ Հասկացանք, այսինքն այն դիմադրությունը, որ Բաբայանը որոշեց, Բաբայանը ասեց, Բաբայանը ոչ մի բան չի ասում, որտեղ խորհրդական ես դու, նախագահի կողմից գործուված այդ խորացված բունկերը, որտեղ ձեր շտաբն է եղել, խորդ ես տալես ու իրիկունը զեկություն ես նախագահին ինչա կատարում իրավիճակը ինչա։ Վերջ, քո բոլոր ֆունկցիաները դրանից հետո ավարտված են։
Հարցին, թե փորձել է ներկայացվող ռազմավարությունը քննարկել Արցախի նախկին ղեկավարների հետ, Բաբայանը պատասխանել է. Նրանք ասելիք չունեն։ Նարեկ Սահակյան, Տիգրան Սարգսյան, Արտավազդ Գրիգորյան, Օր լրատվական։ Սուրբ Աթոռի պաշտոնական լրատվականը Վատիկան Նյուզը 3 տպագրել է հոդված, անդրադառնալով Հայաստանի արևելյան սահմանին ադրբեջանական կողմից նոյեմբերի 14-ից 16-ի ընթացքում իրականացված ագրեսիվ գործողություններին։ Հոդվածի արվեստի ու մշակույթի ժառանգություն բաժնում նշում է, որ նախորդ տարվա զինադադարից հետո հազարավոր տեղահանվածների ապագայի հանդեպ խորը մտահոգությանը զուգահեռ միջազգային հանրության կողմից դրսևորվում էր տարածաշրջանի հոգևոր մշակութային ժառանգության նկատմամբ մեծ ուշադրություն։ Այն այսօր էլ համարվում է կենտրոնական խնդիր, խոսքը Լեռնային Ղարաբաղի, Արցախի մոտ 4000 պատմական, քրոնական ու մշակութային հուշարձանների մասին է, որոնք այժմ Ադրբեջանի իսկողության ներքո են ու դրանցից յուրաքանչյուրն ապագայի փոխանցվելի հզոր հոգևոր ու մշակութային ժառանգություն է համարվում և դրանց անհետացումը կնշանակի անդառնալի կորուստ մարդկության համար, նշվում է հոդվածում։ Արցախի բարձրադիր գյուղերից մեկն է մուշկապատը, բնական պայմանների պես խիստ ու համառ են նաև մուշկապատցիները։ Պատերազմի օրերին չէին ընկճվել, իսկ հիմա առավել քան հաստատ են հայրենի եզերքը ամրապնդելու իրենց որոշման մեջ։ Անցնող ամեն օրը փորձում են ևս մեկ քայլով մոտենալ այդ նպատակին։ Մարտունու շրջանի բարձունքում ծվարած մուշկապատ գյուղը անառիկ է։ Շրջակա սարերն ու գյուղի բարձր դիրքը ինքնավստահություն են ներշնչում գյուղի բնակիչներից յուրաքանչյուրին, բայց դա չի թուլացնում գյուղի պաշտպանների զգոնությունը։ Պատերազմի սկսվելուն պես զորահավաքի ենթակա 21 մուշկապատցի մեկ մարտունման ներկայացել են ու մինչև վերջ մնացել իրենց դիրքերում։ 2020-ի պատերազմում գյուղը երկու զոհ է ունեցել։ Հակառակ փաստին, որ պատերազմի օրերին թշնամի գյուղից շատ հեռու չէ, բնակիչներից շատերը մինչև վերջ իրենց օջախներից չեն հեռացել։ 22 հոգի տարբեր տարիքի ազնվորություններ մնացել էին գյուղում մինչև վերջ։ Այդ 22 հոգին ոչ մի տեղ չի գնացել։ Պատերազմը ավարտելուց անմիջապես հետո, նույնիսկ անսի 10-ին արդեն ընտանիք է եղել, որ վերադարձել է։ Ու եթե շատ բնակավայրեր վտանգի պահին դատարկվում են, մուշկապատում հակառակն է տեղ ունենում, գյուղը դառնում է բազմամարդ։ Այդպես եղավ նաև երրորդ պատերազմի ժամանակ։ Սա մարտունին հավաքվել էր համարյա ստեղ, մի շաբաթ, մի 10 օր, գյուղում դատարկտուն չկար, որտեղ որ բնակող չլինի։ Առանձնապես մեր գյուղը ապահով է։ Երբեմն որ զրուցում ենք այս թաղամասում մեկ մյուսի հետ, ասում են, եթե բոլորն էլ գնան, մեր գյուղը ապահով է, մենք կարող ենք մենակ մնալ այստեղ։ Բայց դա հարցը դրա մեջ, եթե բոլորը գնան, մենակ մեր գյուղը Ղարաբաղ չլինի։ Ոչ ոք չի հեռացել գյուղից, հակառակը ընդունել են տեղահանվածների։ Լորելա Սարգսյան Շուշիից է։ Ընտանիքը ժամանակավոր բնակություն է հաստատել մուշկապատում։ Պատմում է, տարիներ առաջ մազապուրց փրկվել է Բաքվից, հետո էլ Շուշիից։ Մենա Բաքվից տեղահանվել ենք 88 թվականին, գնացել Հայաստանի կողմի, որ բանանենք, չի ստացվել, ապրուսի միջոց չկար։ Այնտեղից նորից եկել է այստեղ մեր հողը։ Էլ այնտեղից ապրուստու հանել են էլի, բայց այստեղ Շուշի բավական չգիտեմ, փողն է, սենց մի թղթեր ենք վերկալել, հրակեսն էլ թողել դուրս եկել։ Երեխոցո նկարները, բանը սաղ մնացել այնտեղ, գերեզմանները։ Տեղահանվածներին ժամանակավոր կացարան տրամադրելու ծրագրով մուշկապատում տներ են վերանորոգվել ու պատրաստ են ընդունել 3 ընտանիքի։ Համայնքի ղեկավարն ասում է, դեռ դիմողներ չկան։ 271 բնակիչ 67 տնտեսություն ունեցող գյուղը ապրում է իր առօրյա հոգսերով։ Մոտ 80 հեկտար աշնանացանի հայտ են ներկայացրել, մշակում են տնամերձերը։ 530 գլուխ խոշոր, 100 մանր եղջերավոր ունեն, խոզերն էլ քիչ չեն։ Առաջնային խնդիրը ջուրն է։ Մայիսի վերջից ջուրը պակասում է և շրջօրյա ջրամատակարարումը վերականգնվում է միայն հոկտեմբերի վերջին։ 5 օրը 1, շաբաթը 1, մի ժամ, ժամ ու կես հազիվ ջուր ենք ստանում, որը որ շատ քիչ է, ասինքս մի տնտեսությունը հազիվ 200-250 լիտր ջուր։ Էտա, բայց այ հոկտեմբերի վերջից արդեն կարգավորված է, կա այդ պաշարը, կա անձրևներից հավաքումը։ Ճանապարհն էլ առաջնային լուծում պահանջող խնդիր է։ Ստեփանակերտ Մարտունի ընդհանուր ճանապարհից դեպի Մուշկապատ տանող 5 կիլոմետրանոց ճանապարհը վերանորոգման կարիք ունի։ Համայնքի ղեկավարն ասում է, եթե այդ ճանապարհը ասֆալտապատվի, կարելի է ասել, Մուշկապատցին մեծ հաշվով էլ հոգս չունի,
Aranț avelor thamestuțian irenț masin govestoven hosum. Ete mi cani barov irenț bnuntagrelu linen, ca senvor, mușcapațin, așhataser, stehțoe. Cenaiați bartu hortu bort relefin, mius gyugherits het chen mnum. Gohar Rustamian, Merujan Harapetyan, Or Lratvakan. Հայտնին կիցերու լինելը չպետք է խոչընդոտի նրան օգտակար լինելու ցանկությանը այս դեպքում որոշիչը արկա խնդրի մասին տեղեկությունը Արցախից հազարավոր կիլոմետրեր հեռու ապրող սրտացավ հարինակցին հասցնել նա եղել։ Արդյունքում Մարտունոս Շոջյանի մի շարք կրթական հաստատություններ համալրվել են անհրաժեշտ գույքով։ Մարտունի քաղաքում գործող արհեստագործական ուսումնարանը, շրջկենտրոնի սպորտդպրոցի շախմատի խումբը, ճարտար քաղաքի համար մեկ մանկապարտեզը համալրվել են անհրաժեշտ պարագաներով։ Նախաձեռնության հեղինակը Արցախի Հանրապետության նախագահի Սփյուռքի հարցերով խորհրդական Ազատուհի Սիմոնյանն է։ Ամերիկայի Միացյալ Նահանգներ կատարած վերջին այցի ընթացքում հանդիպում է ունեցել Մեծի Տանն Կիլիկիո կաթողիկոսության ԱՄՆ Արեմտյան ափի առաջնորդ Թորգոմ եպիսկոպոս Տոնոյանի հետ։ Ազատուհի Սիմոնյանը ներկայացրել է Մարտունու շրջանի մի շարք կրթական հաստատությունների խնդիրները, որոնց մասին տեղեկացրել էր Արցախի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարը։ Այս երեք հաստատությունների գույքային կարիքները առաջնորդ հոր հովանավորությամբ մենք կարողացանք ամբողջովին բավարարել և այս պահին մեր երեխաները այս երեք հաստատություններում չունեն որևէ նման խնդիր և կարողանում են հեշտությամբ սովորել և իրենց կրթությունը շարունակել։ Սա է եղել մեր հերթական ծրագիրը, որ տեղի է ունեցել Սփյուռքի մեր խոշորագույն համայնքներից մեկի հոգևոր առաջնորդի և ազգային վարչության ջանքերով, որի համար մեր շնորհակալություն ենք այդ։ Մարզադպրոցում ունենք մոտ 500 աշակերտ, որից 22 շախմատ այցելող ունենք երեխա, ունենք շախմատի գույքի խնդիր, շախմատային գույքը հնարավորություն կտա երեխաներին էլ ավելի մեծ ոգևորությամբ արաբմունքներ, որպեսզի իրանց ցույց տան ավելի բարձր հարթակներում, ավելի լավ մարզումներ անեն։ Մարտունու արհեստագործական ուսումնարանի տնօրեն Արտակ Սարգսյանի խոսքով նոր հաստոցը նախատեսված էր տրանսպորտային միջոցների շահագործում և նորոգում մասնագիտության խմբի համար, բայց կօգտվեն նաև տրակտորիստ, մեքենավար խմբերի աշակերտները։ Նոր սարքի ձեռքբերումը հնարավորություն կտա, որպեսզի աշակերտները ուսումնական ծրագիրն ավարտելուց հետո կարողանան աշխատանքներ իրականացնել գյուղարանքներում։ Այս սարքը շատ մեծ կարևորություն ունի հատկապես գյուղարանքներում, որի անհրաժեշտությունը մեծ է։ Չկա գյուղերում ավտո անվադողերի ապամոնտաժման և հավասարակշռության բալասի պահպանման համար։ Ինչպես նաև ուսումնասիրեն տրակտորիստ մեքենավարների խմբում, իմ կարծիքով նույնպես արդյունավետ կլինի։ Ժամանակի ընթացքում ձեռք ենք բերել սարքավորումներ, որոնք հնարավորություն են տալիս ապագայում ավելի ժամանակակից մեթոդներով ուսումնասիրել և առաջնայել։ Ճարտարի համար մեկ մանկապարտեզի տնօրեն Մանյա Արաքելյանի խոսքով Սփյուռքահայ բարեկամների նվիրաբերությունը մեծ ոգևորություն է առաջացրել ինչպես կոլեկտիվի, այնպես էլ մանկապարտեզ հաճախող մոտ 80 երեխաների շրջանում։ Մենք իրոք մեզ անչափ պաշտպանված ենք զգում, որ Սփյուռքի մեր բարեկամները այսպիսի նեցուկ ու սատար են կանգնում մեզ։ Այո, մենք գտնում ենք, որ ոչ թե այստեղ նվերն է էականը, այլ այն, որ մենք մենակ չենք, որ մենք շրջապատված ենք այդպիսի հոգատար մարդկանցով, որոնք իրենց անձնորած մարդասիրական գործունեությամբ մեր ոգին են բարձրացնում։ Ճարտարի համար մեկ մանկապարտեզը Արցախյան երրորդ պատերազմի օրերին նյութական վնասներ է կրել։ Կարճ ժամանակահատվածում պետական ծրագրի շրջանակում վերանորոգվել և շահագործման է հանձնվել։ Բարեգործական ծրագրից օգտված պետական երեք կառույցների ղեկավարներն էլ երախտիքի խոսքեր են հղել Մեծի Տանն Կիլիկիո կաթողիկոսության ԱՄՆ Արեմտյան ափի առաջնորդ Թորգոմ եպիսկոպոս Տոնոյանի հասցեին հայրենանվեր առաքելության համար։ Վեհանուշ Հովսեփյան, Դավիթ Հակոբյան, Օր Լրատվական։ Արցախցի մարզիկները հերթական հաջողություններն են գրանցել միջազգային ասպարեզում նոյեմբերի 4-ից 15-ը Չեռնոգորիայում կայացած կիկբոքսինգի պատանիների և երիտասարդների Եվրոպայի առաջնությանը նաև մեր մարզիկներն են մասնակցել Հայաստանի Հանրապետության ավագականի կազմում, վերադարձել են մեդալներով և պատվոգրերով։
Կադրերը նոյեմբերի 4-ից 15-ը Չեռնոգորիայում կայացած քիքբոքսինգի պատանիների եւ երիտասարդների Եվրոպայի առաջնությունից են։ Հայաստանի հավաքականի կազմում մրցապայքարի մասնակցել է նաեւ Արցախի քիքբոքսինգի ֆեդերացիայի մարզիկներից երկուսը։ Այս պատվոգիրն ու բրոնզե մեդալն Արցախ են բերել հենց այդ առաջնությունից։ Արթուր Մոսիսյանը զբաղեցել է 7-րդ մրցանակային տեղ։ Իսկ քաշային կարգում։ Մինչև 37 կիլոգրամ քաշային կարգում light ոճում։ Քիքբոքսինգի Եվրոպայի առաջնությանը մասնակցած մեր երկրորդ մարզիկը Սևակ Սողոմոնյանը չնայած մրցանակային տեղ չի զբաղեցրել, բայց կարողացել է մրցակցում իրեն դրսևորել։ Մարզիչն առավել քան գոհ է նրա ելույթից։ Սևակի երկու մրցակիցներն էլ բարձրակարգ ու փորձված մարզիկներ էին։ Ռուսաստանի ներկայացուցիչը գործող աշխարհի չեմպիոն է եղել։ Երկրորդ մրցակիցը եղել է Բուլղարացին, Բուլղարացին էլ Եվրոպայի գործող չեմպիոնն է, այդ Սետկան լավը չի եղել։ Քիչ է Օսմանաջան։ Չեմպիոնների հետ աղը, բաց է շատ արդարացել է ինքը, ես շատ գոհ եմ իրանից եւ համոզված ենք, որ հետագայում լավ մրցանակային տեղ կզբաղեցնի։ Իսկ այս գավաթներն ու մեդալները մեր տղաները նվաճել են նոյեմբերի 13-ից 14-ը Երևանում կայացած քիքբոքսինգի միջազգային առաջնությունում։ Մրցապայքարին ընդգրկված էին մարզիկներ 5 պետություններից։ Մարզիչ Արմեն Ղահրամանյանի սաներից 3-ը Հայաստանի դրոշի ներքո մասնակցել են առաջնությանը։ Երկուսը առաջին, մեկն էլ երկրորդ մրցանակային հարթակներն են նվաճել։ Առաջի տեղը Արմեն Ղահրամանյանը -37 քաշային կարգում, քիքլայթ ոճում, իսկ Արման Սեյանյանը -36 կիլոգրամ քաշային կարգում, լայթ ոճում է մասնակցել։ Էդուարդ Սահակյանը -32 էլիքի կլայդ ոճում զբաղեցել է երկրորդ հորիզոնական տեղը։ Ստեփանակերտի մանկապատանեկան մարզադպրոցում պարապմունքները շարունակվում են։ Արցախում քիչ չեն քիքբոքսինգով հետաքրքրվող պատանիները։ Մարզադպրոցում գործում է 5-ից ավելի խմբակ քիքբոքսինգ, հա, 3 տարբեր տարիքայինների 3 մարզիչ են աշխատում եւ մոտ 90-ից ավել մարզիկ պարապմունք։ Դեկտեմբերի մեր տղաներին լուրջ փորձություն է սպասում։ Մասնակցելու են Կիևում կայանալիք Վիզակ Օփե միջազգային մրցաշարին։ Գենադի Երեմյան, Միրուժան Հայրապետյան, օրլրատվական։ Այսքանը դուք դիտում եք Հորձ լագրի հիմնական թողարկումը, եղեք առողջ եւ բարի գիշեր։